Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամամարացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամամարացի եւ կատարեք ընտրություն մեր բազմավոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից։ Օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ ամփոփող որակ աշխարհի շուրջը կերամամարացի հետ։ Բարև ձեզ, հայեր ջան։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Ասեմ, ված չի ստացվում։ Պարահանդեսի շրջանակներում մենք հանդիպում ենք վերջին անգամ։ 5-րդ եթերաշրջանը իր հետ բերեց նոր հետաքրքիր փորձություններ եւ գեղեցիկ էջեր։ Մենք առաջարկում ենք եւս մեկ անգամ անցնել այդ ուղիով։ Նախագծի լավագույն կատարումները հենց հիմա մեր եթերում։ Առաջին լավագույն պարը ուժեղագույն զույգի կատարմամբ՝ Լուիզա եւ Գոգա, Սալսա։ Առաջին անգամ պարահանդեսին մասնակցեցին 3 սպորտսմեններ։ Ի տարբերություն մյուսների, մեր այս մասնակիցը չօգտագործեց իր ամենակարևոր սպորտային զենքը։ Գնդատին։ Կարծում եմ դրանով հնարավոր չէր լինի պարել։ Վայ, պարահանդեսում ամեն ինչ հնարավոր է։ Անիև Պետրոս, վալս։ Chiedo scusa chi ha tradito. E affanculo ogni nemico. Che io vinca o che io perda. È sempre la stessa merda.
E non importa quanta gente ho visto, quanta ne ho conosciuta, questa vita ha conquistato me e io l'ho conquistata. Questa vita ha detto mia madre, figlio mio va vissuta. Questa vita non guarda in faccia al massimo sputa. Io mi pulisco e basta con la manica della mia giacca. E quando qualcuno ti schiaccia, devi essere il primo che attacca. Non ce l'ho mai fatta, ho sempre incassato, sempre incazzato, fino a perdere il fiato. Arriverà la fine, ma non sarà la fine. Come ogni volta ad aspettare, fare mille file, con il tuo numero in mano, e su di te un primo piano, come un bel film che purtroppo non guarderà nessuno. Io non lo so chi sono, e mi spaventa scoprirlo. Guardo il mio volto allo specchio, ma non saprei disegnarlo. Come ti parlo, parlo da sempre della mia stessa vita. Non posso rifarlo e raccontarlo, è una gran fatica. E vorrei che fosse oggi, in un attimo già domani, per iniziare, per stravolgere tutti i miei piani. Perché sarà migliore, io sarò migliore, come un bel film che lascia tutti senza parole. Vorrei che fosse oggi, in un attimo già domani, iniziare per stravolgere tutti i miei piani. Chi sarà migliore? Io sarò migliore, come un bel film che lascia tutti senza parole. Un attimo c'è domani, per iniziare per stravolgere tutti i miei piani. Perché sarà migliore? Io sarò migliore, come un bel film che lascia tutti senza parole. Այսինքն ստացավ ոչ միայն հերոստատիտողի համակրանքը, այլև իրենց առաջին բեմական անունը, այն էլ Գրիշայի կողմից։ Դե այդ ոնց է, Սերգեյը կունենա, իրենք չեն ունենա։ Է, արդարջ։ Բենզիաննա, ջայվ։ Կապացուցեցին, որ կարող են պարել նաև փակ աչքերով։ Դա իհարկե հեշտ է, եթե լսում ես սրտի ձայնը։ Մաշա և Արմեն, վալս։ Keep pouring down from children's eyes. Too many lonely people ask, what have I done? Honesty is hidden in too many lies, but we believe.
it all. Ես եկել եմ ներզրակացության, որ ցանկության դեպքում Հայաստանը կարելի միացնել Կուբային։ Ի՞նչ։ Չէ, սա քաղաքականության հետ ոչ մի կապ չունի։ Չա, խոսքը այս բանի մասին է։ Չէ։ Կարեն եւ ամայրը։ Մասնակիցը սիրում է Երևանը, երազում է Կանադայի մասին, երգում է անգլերեն կամ ֆրանսերեն եւ պարում է Նյու Յորքի մասին։ Նա ռետրոյի եւ օրիգինալ շարֆերի սիրահար է։ Նարինե եւ Կարեն, Ֆոքստրոտ։ Հանդեսի սկզբում նրան այնքան ասեցին Ջոնի Դեփ, որ նա որոշեց դառնալ Դե Նիրո։ Բայց ո՞ր մեկն է ավելի լավ։ Իհարկե Մոնիկա Բելլուչի։ Անտոնիո Բանդերաս։ Արտենիա Վելուսինե, ֆոկտո։
Նրա կենսագրության մեջ ամենաշատ ինձ դուր է գալիս այդ 4 բառը. Սև գոտի, երկրորդ տան։ Իդեպ փետրվարի 25-ին նա մասնակցելու է Եգիպտոսում կայանալիք կարատեի միջազգային մրցաշարին։ Էրիկ և Մարիա, Սամբա։ Բախիցար։ Ուհ։ Բայց գիտես, չէ՞ փոքր ժամանակ ես լուրջ կարատե եմ գնաց։ Էլի։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Պարանդեսի շնորհիվ նա առաջին անգամ Հայաստանում անցկացրեց նոր տարին, բա։ Սա ոչ միայն նրա, այլև նախագծի համար դարձավ 5 տարվա վերջին պարը։ Աննա և Հարութ, Պասադոբը։ Հանդեսում Նարինե Դովլաթյանն արեց այն, ինչ տարիներ առաջ արել էր Աննա Դովլաթյանը հայ սուպերստարում, նա իր տեղը զիջեց ուրիշին։ Նրա փոխարեն մնաց մնացը։ Մնաց և Քրիստինա, Quick Step։ Thank you.
in my high heel shoes and fancy fads. I ran down the stairs, hailed me a cab, going nay na na na, nay na na na, nay na na na, nay na na na. Oh, na nay na na na, nay na na na, na na na. When I pushed the door, I saw Eleanor and Mary Lou swinging on the floor, going nay na na na. Sue came in a silk sarong. She waltzed across as they played that song. I mean, nay na na na, nay na na na, nay na na na, nay na na na. Oh, na nay na na na, nay na na na. Young and so were we dancing, nay na na na, nay na na na. Oh Lord, did we have a ball, still singing, walking down that hall, that nay na na na, nay na na na, nay na na na, nay na na na. Oh, na nay na na na, nay na na na. Կա մի բառ, որ ինձ անընդհատ հիշեցնելու այդ մասնակցին։ Սիրոգերին։ Ոչ։ Ջոնի Դեփ։ Ոչ։ Քիլեր։ Ոչ։ Մնաց։ Ոչ։ Բենդիանա։ Ոյքու, ոչ։ Յուգասլավսկի։ Իհարկե ոչ։ Բա ինչ։ Լիրիչիսկի։ Հա։ Լուիզա Եվգոգա, ռումբա։ Ընդամենը սիրտ գնացի։ Places in my life and time, I sung a lot of songs, I've made some bad rhymes, I've acted out my life in stages with 10,000 people watching, but we're alone and I'm just to sing this song for you. Where there's no space or time, I love you for my life, 'cause you're a friend of mine. And when my life is over, remember when we were together, we were alone and I was singing my song for you. Այդ մասնակիցը համոզված է, որ օրիգինալ երգչուհու համար շատ քիչ է մրցանակ ստանալը։ Լիակատար օրիգինալության համար պետք է նաև պարել։ Նարինե եւ Կարեն, Սամբա, դիմավորենք։
hasta la respiración. Cuando tú me miras se me sube el corazón, me palpita lento el corazón. Y en un silencio tu mirada dice mil palabras. La noche en la que te suplico que no salga el sol. Bailando, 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 bailando. Tu cuerpo y el mío llenando el pasillo, subiendo y bajando. Con tu física y tu química, también tu anatomía, la cerveza y el tequila y tu boca con la mía. Ya no puedo más, ya no puedo más, ya no puedo más, ya no puedo más. Con esta melodía, tu color, tu fantasía, con tu filosofía, mi cabeza está vacía. Y ya no puedo más, ya no puedo más, ya no puedo más, ya no puedo más. Yo quiero estar contigo, vivir contigo, bailar contigo, tener contigo una noche loca, una noche loca. Անի, հիշում ես, ես մասնակցին, ով ասեց հաղթելու համար ինչ պիտի անե։ Պիտի պարապել, և նա պարապեց, բայց իհարկե ուշ էր։ Հայք և Թաքուի, ֆոքստրոտ։ Կերտած պարային կերպարներին ավելացավ եվս մեկը։ Հակագրավիտացիոն խոնարում լուստային կայլված մի խոսքով։ Մի խոսքով Մայքլ Ջեքսոն։ Արսեն և լուսին է, չա-չա-չա։ Like you hold me, hold me. And
Հետաքրքիր է, որ կան մարդիկ, ովքեր կարող են իրենց կյանքը նվիրել միանգամից 7 հոգու։ 7 կյանք, այս ֆիլմի սաունդթրեքի ներքո պարեց մեր հաջորդ զույգը։ Անի և Պետրոս, Ֆոքստրոթ։ And I'm feeling good. I'm feeling good. Fish in the sea, you know how I feel. River running free, you know how I feel. Blossom on a tree, you know how I feel. It's a new dawn, it's a new day, it's a new life for me. And I'm feeling good. Dragonfly out in the sun, you know what I mean, don't you know? Butterflies all having fun, you know what I mean. Sleep in peace when day is done, that's what I mean. And this old world is a new world and a bold world for me. Լսի բանը, վայրի ինչ կամյատասը, վայրի։ Վայրի մրքեր, ահա, վայրի կենթանիներ, լավ, վայրի մարդիկ։ Չէ, բանը, Արսեն ու Լուսինեն էին պարում, այդ հիշի։ Վայրի քամի։ Ա, ճիշտ է։ Արսեն և Լուսինե, ռումբա։ Լսի, բայց Մոնիկա Բելուչն է, լավ, վայրի, հա։ Let me fly away with you. For my love is like the wind, and wild is the wind. Give me more than one caress. Satisfy this hungriness. Let the wind blow through your heart, 'cause wild is the wind. You touch me, I hear the sound of violins. You kiss me, with your kiss, my world begins. You're spring to me, all things to me. Darling, your life itself. Այս համերգի ժամանակ մեր զույգերը պարում էին հայտնի ֆիլմերի սաունդթրեքների ներքո։ Սա կենսագրական ֆիլմ է հանճարի մասին, որն այդպես էլ չի իմացավ, որ ֆիլմը երկու Օսկար է շահել։ Ռեյ, այսինքն Ռեյ Չարլզ։ Աննա և Հարութ, Ջայվ։ Thank you.
the people too. I mess around. They're doing the mess around. They're doing the mess around. Everybody doing the mess around. Now let me have it, there, boy. Այս մասնակիցը կարողացավ պարի մեջ օգտագործել այն, առանց ինչի հնարավոր չէ պատկերացնել գեղարվեստական մարմնամարզությունը։ Դրանից տանգոն դարձավ ավելի դիտարժան։ Լուիզա և Գոգա, տանգո։ Դիտեք։ Երազանքի և դրան հասնելու դժվարությունների մասին, բուրլեսկ։ Այո, երազանքները հենց այնպես չեն իրականանում, պետք է պայքարել, անի։ Այս զույգը պայքարեց պարահանդեսում, անկախ դժվարություններից և վտանգավոր գոտուց։ Մնաց և Քրիստինա, Ջայվ։
Մեր հաջորդ պարը սիրո մասին է։ Արի նկատել ես, որ տղամարդիկ չեն սիրում խոսել սիրո մասին։ Բայց կանայք սիրում են ականջներով, բա։ Լուիզա և Գոգա, վալս։ Դիվավրեք։ Say something, I'm giving up on you. I'll be the one if you want me to. Anywhere I would have followed you. Say something, I'm giving up on you. And I am feeling so small. It was over my head. I know nothing at all. Stumble and fall. I'm still learning to love, just starting to crawl. Համենը մեկ քայլով ետ մնաց կիսաեզրափակիչ փուլից։ Բայց համաձայնին, որ 8 համերգի մասնակցել է եւս բարձր ցուցանիշ է։ Անիև Պետրոս, սալսա։ Գնես։ Worldwide to infinity, you know the roof on fire. We go boogie, oogie, oogie, jiggle, wiggle, and dance like the roof on fire. We go drink drinks and take shots until we fall out like the roof on fire. Now, baby, get my booty naked, take off all your clothes and light the roof on fire. Tell him, baby, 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 I'm on fire. I tell him, baby, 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 I'm a fireball. Այս գեղեցիկ երգը Ջեքսոնը նվիրեց Էլիզաբեթ Թեյլորին։ Իսկ Բենը և Դիանան կատարեցին ռումբա այս երգի ներքո։ Բեն և Դիաննա, ռումբա։
Մայրը պետք է հրաշալի օրինակ ծառայի իր երեխաների համար, այնպես ինչպես մեր մասնակից։ Նա հազավ եզրափակիչ փուլ ոչ միայն իր աշխատասիրության շնորհիվ, այլև այն սիրո, որը ստացավ հեռուստադիտողից եւ ընտանիքից։ Մաշե Վարմեն, Պասադոպը։ Եթերաշրջանում առաջին անգամ կիրառվեց տրիո դենս փորձությունը։ Ես այն անվանեցի Եռապար, եթե հիշում եք իհարկե։ Ամեն զույգին ավելացավ եւս մի պրոֆեսիոնալ պարով եւ ստացվեց շատ դիտարժան պար։ Բեն, Դիանա եւ Թակուի, Տանգո։ Thank you.
Հաղթողի հավակնորդ հաջորդ զույգը տրիոդենսի համար ընտրեց սամբա։ Եվ ստացվեց վայրի աֆրիկյան պայքար բրազիլական շնչով։ Մաշա, Արմեն և Տիգրան, սամբա։ Եվս մեկ մասնակցի համար տրիոդանսը ավարտվեց հաջողությամբ։ Նրանք ստացան կիսաեզրափակիչ փուլ անցնելու հնարավորություն։ Արսեն, Լուսինե և Ամալա Պասադովը։ Այս պարը ժյուրին համարեց երեկոյի ամենադիտարժան ելույթը։ Անգամ Սերգեյ Դանելյանը հասկացավ, որ այս ցլամարտում առաջին անգամ հաղթեց ցուլը։ Տրիոդենս, Լուիզա, Գոգա և Հարութ, Պասադոբլ։ Ամիսներ տևած պայքարից հետո եզրափակիչ փուլ հասան երեքը՝ Լուիզա, Մաշա, Բեն։ Հաղթական համերգի ժամանակ, ծրարը բացելուց րոպեներ առաջ, նրանք միասին պարեցին երեք մրցակիցներով։ Այո, եւ դա դրանց վերջին պարն էր, պարանդես 5 նախագծում։ Լուիզա, Բեն եւ Մաշա, սալսա։ El
que quiere puede, y el que puede se la apuesta. La cosa está mala, mala, te aseguro el que busca encuentra. Y si se cae el cielo, bailo bajo la tormenta. La cosa está mala, mala, te aseguro el que busca encuentra. ¿Qué pa' dónde voy? Այսպես ինչ տվեց պարանդես 5 նախագիծը։ Եղեցիկ փոհեր, հույզեր, պայքար եւ իհարկե նոր անուն։ Լուիզա Սադյան։ Գեղարվեստական մարմնամարզուհի, ով դարձավ այս նոր պատմության հաղթողը։ Այս ճանապարհին նրա հետ էր Գոգան։ Եւ ընդամենը 1 պարի ժամանակ տնան միայնակ թողեց։ Դիտենք Լուիզայի մենապարը։ Գնացինք։ Thank you.
Ահա եւ վերջ։ Մենք փակում ենք Պարահանդեսի 5-րդ պատմությունը։ Իսկ լավագույն պատմությունը միշտ շարունակելի է։ Դե, մենք անպայման կհանդիպենք։ Իհարկե, Շանթի եթերում։